Варьор Азатутян ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհի 21 կիլոմետրանոց հատվածում իրանական բեռնատարների կուտակումներ կան, վարորդները սպասում են հարցի կարգավորման։ Ազգային անվտանգության ծառայությունն էր տեղեկացրել, որ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հատվածում Ադրբեջանի ոստիկանությունը ստուգում է իրանական պետ համարանիշներով բեռնատարների և վարորդների բեռի փաստաթղթերը։ Իրանցի վարորդները հայտնում են, որ իրենցից նաև գումար են պահանջում։ Մեր թղթակից այժմ այդ հատվածում է, տեսնենք թե ինչ վիճակ է այնտեղ և ինչ են ասում վարորդները։ Ադրբեջանը ծամփայը բահել է, ասմա փողը ծամփայը ուզում է։ Որքան? 370-80 դոլար ուզում է։ Գալիս եմ գնում եմ։ Դուք ինչպես անցաք։ Չէ, հիմա չեմ դվել եմ։ Ինչ ասացիք։ Ասում եմ, այսա գերել է, այս անգամ կնա, պրոբլեմ չկա։ Գալիս է փոխարինում եմ, 380-70 դրամ։ Ինչպես պիտի ետ դառնաք այդ դեպքում։ Չէ, չէ, չեմ գնում, այսա ասում եմ, մի հատ ծամփայա կա, կապանը գնում է, չո, թազայ ծամփայա։ Մանա լավ չէ, ամա բոշա գնացել եմ, պրոբլեմ չկա։ Այդ ճանապարով էլ չեք գնա։ Չէ, չէ։ Ես անգամ գնում եմ փաթեթ, դի չեմ գալիս։ Խազերնա փողոտ է վելա գալիս։ Չէ, չեմ գալիս։ Bizim de arkadaşlar demiştiler ki bizde o kadar para yoktu. Biz bilmiyorduk. Azma ճանապարհի գալիս Թուրքիայի իրանց կայնացրել են, իրանք էլ 100 դոլարն ուզացի, ասան որ ճանապարհով անցնում եք։ Իրանց տան ընկերներն էլ ասել են որ մեզ տես փող չունենք ու հետ են ցնած։ Այսինքն չեն վճարել։ Փող վերմիբլեր։ Յոխ, ալմամշտը։ Հա, չի։ Դեմիշտը մեր դուք դեպի ձեզ հörmət edirik gedin։ Հա։ Ամա սորա ալաձեիք փարան։ Ասա այս անգամ դես տանը քարի ներում ենք, այն մյուս անգամ փող կտակ։ Ճանը։ Ինչ են մտադիր անել, ինչ դիանել։ Դերն է իստի սուզելի է, սուզելի։ Նա։ Ես գալմուշք դերը։ Եվ բու վերանդա գոտու Ադվագյան քո դեյիք քո փող վերի։ Նելի եկեցիս։ Bilmirik ki hələ neyin eməliyik biz. Biz onda gəlməyək gərək bura. Çünki bizə bir şey qalmaz. O qədər para biz versək, bizim məsrəfimiz çox olar. Xosakçın uşaq ayınəli elə bur. Gənqsəyək artən qəqərbəli ünkənin çəhən anəli ütəyək. Əskən çınaravur ehrə jarlıq. Ha, asma et kampoq amın ankam çınək tam. Əsnatdağımızı istədilər, avraqlara baxdılar. Deyirlər ki, bu yük Tanikalıdır, bu tankerdir. 330 dolar gələn baş bizə para gətirir. Etel 380 dollar asma. Bidi tak vorantsnik. Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհի այդ հատվածը ըստ Հայաստանի պաշտպանության նախարարության վիճարկելի է, տարածքում անցած տարեվերջից ռուս սահմանապահներ են տեղակայվել, այն որ ճանապարհին ադրբեջանցիները գումար են պահանջում և ստուգում իրանցի վարորդներին, լարվածություն է ստեղծել նաև Բաքվի և Թեհրանի միջև։ Որոտանի մոտ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող Էյվազլի բնակավայրի հատվածում ադրբեջանական ոստիկանության կողմից իրանական համարանիշներով բեռնատարների վարորդների և բեռների ստուգումների շուրջ Բաքուն և Թեհրանը բարձր մակարդակի քննարկումներ են վարում։ Երկու երկրների միջև լարվածության պատճառ դարձած հարցը նախորդին քննարկել են Ադրբեջանի նախագահի աշխատակազմի ղեկավարն ու այդ երկրում Իրանի դեսպանը, ինչպես հայտնում է պաշտոնական Բաքուն, իրանցի դեսպան Սեյիդ Ասադ Մուսավի Հիքմետ Հաջիևի հետ հանդիպման արդյունավետ քննարկումներ է ունեցել Մեջբերում երկողմ օրակարգի հարցերի շուրջ և քննարկել դրանց հաղթահարման ուղիները։ Հաջիևը այդ մասին իր Թվիտերյան գրառման մեջ սակայն չի հստակեցնում, թե հատկապես որոնք են այդ հարցերը և դրանց լուծման ճանապարհները։ Իրանցի դիվանագետն իր հերթին է ակնարկել երկողմ հարաբերություններում առկա լարվածության մասին, նույնպես նախընտրելով փակագծեր չբացել։ Քննարկվել են ընդհանուր մտահոգություն հարուցած հարցերը, Թվիտերում տեղեկացրել Սեյիդ Աբաս Մուսավին, ով անցած օրերին հրավիրվել էր Ադրբեջանի արտգործնախարարություն լսելու Բաքվի բողոքը դեպի Լեռնային Ղարաբաղ իրանական բեռնատարների բեռնափոխադրումների առնչությամբ։ Պաշտոնական Երևանն ու Բաքուն հաստատել են Գորիս Կապան միջպետական ճանապարհի մի հատվածում Ադրբեջանի ոստիկանությունը ստուգումներ է անցկացնում։ Հայկական կողմը տեղեկացրել էր, թե Ադրբեջանի ոստիկանությունը ստուգում է իրանական պետ համարանիշներով բեռնատարների վարորդների ու բեռի փաստաթղթերը։ Ադրբեջանական կողմը
կողմապնդում է, թե իր հարկային օրենսգրքով երկիր մուտ գործող ու դուրս եկող տրանսպորտային միջոցները հարկվում են մասնավորապես ճանապարհային հարկով եւ Ադրբեջանի տարածքով միջազգային փոխադրումներ կատարելու համար։ 44-օրյա պատերազմի հետևանքով Գորիս-Կապան միջպետական ավտոճանապարհի 21 կիլոմետրանոց այդ հատվածի որոշ հատվածներ ըստ Հայաստանի պաշտպանության նախարարության վիճարկելի են եւ հենց դա է պատճառը, որ տարածքում անցած տարեվերջից ռուս սահմանապահներ են տեղակայվել։ Ալիևի վարչակազմը նաև ռուսական կողմին է դիմել Ղարաբաղ մեջբերում փոխադրումների անօրինական անցումը կանխելու համար։ Մոսկվան առայժմ չի արձագանքել։ Բաքուն մտադիր չի աչք փակել այդ հարցի վրա, թուրանգործակալության հետ զրույցում հայտարարել է Ադրբեջանի Միլիմեջլիսի պաշտպանության, անվտանգության և կոռուպցիայի դեմ պայքարի հարցերով հանձնաժողովի անդամ Այդին Միրզազադեն, շեշտելով. «Մենք սպասում ենք Ռուսաստանի հստակ քայլերին, միևնույն ժամանակ աշխատանք է տարվում իրանական կողմի հետ», նշել է ադրբեջանցի պատգամավորը։ Ատլաս հետազոտությունների կենտրոնի ղեկավար Էլխան Շայնոգլուի տվյալներով, սակայն, Իրանը ոչ միայն չի դադարեցրել բեռնափոխադրումները, այլ նաև ավելացրել է դրանց քանակը։ Ադրբեջանցի փորձագետի խոսքերով Բաքուն որպես պատասխան քայլ պետք է իջեցնի Իրանի հետ հարաբերությունների մակարդակը, ինչպես նաև պատժամիջոցներ սահմանի բեռնափոխադրումներ իրականացնող ընկերությունների և դրանց ղեկավարության նկատմամբ։ Երրորդ քայլն իրականացվել է արդեն։ Գորիս-Կապան ճանապարհի ադրբեջանական հատվածում ուժեղացվել է վերահսկողությունը և ստուգվում են Իրանի բեռնատարները, թուրանգործակալության հետ զրույցում մեկնաբանել է ադրբեջանցի փորձագետը։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը կարծում է անհրաժեշտ է քննարկում կազմակերպել Գորիս-Կապան միջպետական ավտոճանապարհի շուտ ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Երեք մենք հայտարարությունից անմիջապես հետո խմբակցության անունից դրությունը ուղարկել ենք, որտեղ մատնանշել ենք կարևորությունը, հրատապությունը և հարցերի մի խումբ, որը վերաբերում է անվտանգությանը, պաշտպանվածությանը, տնտեսական բաղադրիչին, մարդու իրավունքների խախտումներին և առաջարկել ենք, որպեսզի ներկա գտնվեն բոլոր առաջին դեմքերի մակարդակով Պաշտպանության նախարարը, արտաքին գործերի նախարարը, ազգային անվտանգության ծառայության տնօրենը, գլխավոր դատախազը, մարդու իրավունքների պաշտպանը և ՊԵԿ նախագահը։ Շատ կարևոր է, որպեսզի մենք ամբողջապես և լիարժեքորեն ստանանք տեղեկատվություն։ Դրա համար մենք նաև առաջարկել ենք, որ հնարավոր է, որ այստեղ պետական գաղտնիքի տարեր պարունակի, մենք պատրաստ ենք բաց կամ փակ քննարկման։ Գլխավոր խնդիրը պետության երկրի առջև ծառացած այս մարտահրավերները, որտեղ մենք մեր գնահատման հիմնական վերակատարությունը նաև այս իշխանությունների ապիկար վարկագիծն է, որպեսզի կարողանանք լուծում ենք բոլոր ուղղություններով կա անելիքներ։ Ամենապարզ օրինակը նա է, որ այսօր խախտվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Ըստ էության մենք այդ տարածքում փորձել ենք մենք ինքնիշխանությունը, մեր տարածքային ամբողջականությունը խախտված է և մասնավորապես այդ հարցով պետք է միանշանակ քրեական գործը հարուցված լինի։ Մենք սպասում ենք նաև, որ գլխավոր դատախազը պետք է այս հարցերին բոլորին նաև պատասխան տա։ Արտգործնախարարությանը արդյոք անհրաժեշտ աշխատանքներ տարվում են նույն իրանական կողմի հետ, թե ոչ, կամ միջազգային հարտակներում ինչպիսի գործընթացներ են իրականացվում, արդյոք որևէ պայմանավորվածություն, բանավոր կամ գնավոր եղել է այդ տարածքների վերաբերյալ, որպեսզի կարողանանք հասկանալ, թե ինչ կենդանու հետ մենք գործ ունենք, այսպես ասած, պատկերավոր ասած։ Ազգային ժողովի ղեկավարության հետ քննարկումները երեք մեր գրավոր դրության համապատասխան ընթացք է տրվել, որոշվել է, որ այո, լինելու է փակ քննարկում, իրենք ձգտելու են, որ առաջին դեմքերով անպայման ներկա լինի, որտեղ մի մասը կարծեք թե Հայաստանում չեն, բայց մենք ակնկալում ենք, որ կհասնենք կգան։ Երկրորդ պայմանավորվածությունը, որ ձեռք է բերվել, դա պետք է կազմակերպվի հնարավորինս արագ, դու գիտեք, որ կանոնակարգորենքի շրջանակներում այլ քննարկումներ ազգային ժողովի նիստերի ընթացքում չի կարելի, բայց մենք փորձում ենք գտնել ժամանակահատվածը։ Սա այն, ինչ կատարվում է այս օրվա և ժամի վրա կամ այսօր կամ վաղն է տալինելու, կախված է նրանից, թե ինչպես են իրենք կարողանում
գործադիր իշխանության այդ ներկայացուցիչներին ներգրավել։ Եթե հանկարծ չհաջողվի, մենք օրենքով նախատեսված կարգով առաջադրելու ենք պահանջ, որպեսզի օրինակ իրավասու հանձնաժողովները այդ գործողությունները ձեռնարկեն։ Այսօր պաշտոնական այցով Հայաստանում է Սլովակիայի Հանրապետության արտաքին և եվրոպական գործերի նախարար Իվան Կորչոկը, արդեն իսկ հանդիպել են Կորչոկն ու Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը, նրանք քննարկել են տարածաշրջանում տիրող իրավիճակը։ Ես մեր Հայաստանի Հանրապետության երախտագիտությունն եմ հայտնել Սլովակիային և Սլովակիայի ժողովրդին, ինչպես համաճարակի ընթացքում մեր երկրին ցուցաբերված աջակցության համար, այնպես էլ Արցախյան վերջին պատերազմի օրերին և դրանից հետո Սլովակիայի որդեգրած դիրքորոշման համար, և սա վերաբերում է և գործադիր իշխանության դիրքորոշմանը և Սլովակիայի խորհրդարանի կողմից ընդունված բանաձևերին։ Բնականաբար հանգամանալից կերպով անդրադարձ ենք արել մեր տարածաշրջանում տիրող իրավիճակին, խոսել ենք Ադրբեջանի կողմից սանձազերծված լայնածալվալ ագրեսիայի մասին Արցախի դեմ, Լեռնային Ղարաբաղի դեմ և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ, ինչպես նաև անդրադարձ ենք արել այդ ընթացքում ագրեսիայի օրերին թույլ տրված հանցագործություններին, խոսել ենք Եռակողմ հայտարարությունից հետո Ադրբեջանի կողմից հայտարարության դրույթների չկատարման մասին, մասնավորապես սա վերաբերում է առաջին հերթին հայ ռազմագերիների և բռնի պահվող քաղաքացիական անձանց չվերադարձին, խոսել ենք մշակութային ժառանգության պահպանման հարցերի շուրջ, և նաև խոսել ենք նաև Հայաստան-Ադրբեջան սահմանին տիրող լարվածության և Ադրբեջանի կողմից սադրիջ գործողությունների Հայաստանի Հանրապետության տարածք ներթափանցելու վերաբերյալ, և խոսել ենք ընդհանրապես բոլոր արկախնդիրների խաղաղ բանակցությունների ճանապարհով լուծման անհրաժեշտության վերաբերյալ, մասնավորապես մատնանշել ենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի շուրջ խաղաղ բանակցությունների շարունակության անհրաժեշտությունը ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Մենք գնահատում ենք Հայաստանի նոր կառավարության ծրագիրը և իր ջանքերը, կայունություն և կայուն խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Հուսով եմ, որ ավելի քան 30 տարվա անապահովությունից հետո ռեգիոնում մենք մեկնարկում ենք նոր գործընթացներ, որոնք ի վերջո կհանգեցնեն հաշտեցման։ Մենք լայներոն քննարկեցինք և ինձ ձեռքում էր իմանալ գործընկերոջ տեսակետները Լեռնային Ղարաբաղում և նրա շուրջ, մեծապես կարևորությունն է վայելում վերձրում պահմանալ էսկալացիայի պոտենցիալ ունեցող ցանկացած գործողություններից և լիովին իրականացնել նոյեմբերի 9-ին հայտարարության ստանձված պարտավորությունները և հրադադարի պարտավորությունները։ Ամեն կոնֆլիկտի վերջով հանգեցնում է տարապանքի սովորական մարդկանց, որոնք բնականաբար ցանկանում են ապրել խաղաղության մեջ, ցանկացած կոնֆլիկտ, եթե կա կամք և հաստատակամություն խաղաղության հասնելու, լուծվում է։ Մենք որպես Հանրապետության անդամ երկիր շարունակում ենք սատարել ԵԱԿ-ի Մինսկի խմբի և համանախագահների ջանքերը։ Հուլիսի 29-ին նրանց հայտարարությունը վերահաստատում է կարիքը համապարփակ և կայուն բանակցային լուծում գտնել հիմնական հարցերի։ Մենք վերջերս տեղի ունեցած վստահություն ամրացնող քայլերի իրականացումը ներառյալ վերադարձը և ազատումը հայ ռազմագերիների, որոնք Ադրբեջանում էին պահում, պիտի շեշտեմ, որ ազատման և վերադարձի գործընթացը հայ ռազմագերիների և քաղաքացիական պահանջված անձանց պետք է շարունակվի, և նմանօրինակ պայմաններ պետք է նաև թույլ տան ականաձերծում իրականացնել, պաշտպանելու մարդկանց կյանքերը և կանխելու լրացիչ կորուստները։ Եվ վերջապես ես կուզեի հուշարություն հրավիրել Եվրամիության պատրաստակամությանը էֆեկտիվ իր նպաստը բերել, սատարելով հետ կոնֆլիկտային վերականգնումը։
Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Ստեֆան Վիսկոնտին երեկ կայացած հանդիպան ժամանակ քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղիները։ Վարչապետի աշխատակազմի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության փոխանցումը զրուցակիցները այդ համատեքստում ընդգծել են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության գործունեության կարևորությունը։ Նույն օրը ֆրանսիացի համանախագահին ընդունել է նաեւ արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Հանդիպման մասնակիցներն ընդգծել են Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի վերսկսման անհրաժեշտությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Միրզոյանը վերահաստատել է, որ հայկական կողմը սատարում է Արցախյան երկրորդ պատերազմից հետո Մինսկի խմբի համանախագահության համատեղ հայտարարություններում հնչեցված դիրքորոշումը։ Հիշեցնել է, որ անցած շաբաթել ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի նորանշանակ համանախագահ Իգոր Խովաևն էր Հայաստանում հանդիպումներ ունեցել։ Առավոտյան հաղորդագրություն է ստացվել Պաշտպանության նախարարությունից, որ 3 ժամը 22-ի սահմաններում Հայաստանի հարավ-արևելյան ուղղությամբ տեղակայված մարտական հենակետերից մեկում նախնական տվյալներով մարտական ծառայության կազմակերպման կանոնների խախտման հետևանքով մահացու հրազենային վիրավորում է ստացել պահեստազորի սերժանտ 1978 թվականին ծնված Մկրտիչ Սերյոժայ Հովակիմյանը։ Դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու նպատակով կատարվում է քննություն։ Ազգային ժողովում այսօր քննարկվում է Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության հարցը, թեկնածուները 3-ն են՝ վերաքննիչ վարչական դատարանի նախագահ Հովսեփ Պեդևյանը եւ վարչական դատարանի դատավորներ Հրաչ Այվազյանը եւ Լիա Հակոբյանը։ Թեկնածուներին խորհրդարաններ կայացնում է Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջոհանգիրյանը։ Ուշագրավ է, որ բուն թեկնածուների վերաբերյալ հարցերը շատ չեն։ Պան Ջանգիրյան, ես ներողություն եմ խնդրում կոնկրետ թեկնածուի վերաբերյալ հարց չտալու համար, ես չեմ ուզում առիթը բաց թողնել և ուզում եմ ձեզանից հետաքրքրվել այն բոլոր մտահոգիչ տեղեկությունների մասին, որոնք պտտվում են ձեր այսօրվա կարգավիճակի և գործունեության մասին, մասնավորապես, որ դուք դատական իշխանությունը դարձրել եք գրպանային իշխանություն և բացառապես ձեզ հետ ճշտելով են դատավորները սկսել վճիռ ներկայացնել, ինչը որ հասկանալի է դատական իշխանության դեպքում ամենաանթույլատրելին է, որովհետև սահմանադրությամբ Հայաստանում դատական իշխանությունը անկախ է եւ անկախ է նաեւ բարձրագույն դատական խորհրդից։ Շնորհակալություն։ Բարձրագույն դատական խորհուրդը ըստ էության դատական իշխանության բարձրագույն մարմինն է եւ ես չեմ կարող մասնակցել ոչ դահլիճի աջ հատվածի, ոչ ջախ, ոչ էլ կենտրոնում նստած հատվածների այս քաղաքական քննարկումներին, որ 8-րդ գումարումում գնում է դա։ Ես իրավունք չունեմ, որովհետև ինձ վրա թեկուզ ես դատավոր անդամ չեմ բարձրագույն դատական խորհրդի, բայց ինձ վրա տարածվում է դատավորի էթիկայի եւ վարքագծի կանոնները, ուստի ես պետք է ձեռնպահ մնամ քաղաքական որևէ գնահատականներից։ Բայց դուք կոնկրետ մեղադրանք եք հնչեցնում եւ ես ի պաշտոնե պարտավոր եմ դրան պատասխանել։ Նախ ասեմ, որ բարձրագույն դատական խորհուրդը կոլեգիալ մարմին է, ինքը կազմված է 10 անդամից, որից 5-ը դատավոր են, 5-ը իրավաբաններ են, գիտնականներ են եւ թեկուզ խորհրդի նախագահը, ես նախագահ էլ դեռ չեմ, պաշտոնակատար եմ, որևէ առանցին լիազորությամբ օժտված չէ։ Ավելին, Բարձրագույն դատական խորհուրդը որևէ դատավարական գործառույթով օժտված չէ, ոչ միջդատական վարույթում, ոչ դատական վարույթում, ոչ էլ բնականաբար այդ հողարկման վարույթներում, վերադասացիաներում։ Հիմա ես դժվարանում եմ պատկերացնել, թե այդ ճնշումները խորհրդի մի անդամը ինչպես է իրականացնում, ինչ լծակներով, ինչ միջոցներով, առավել եւս դուք գիտեք, որ իմ այդ խորհրդում ընդունվելուց ի վեր քրեական, ես հասկանում եմ ձեզ հետաքրքրում է քրեական արդարադատության ոլորտը, որևէ համալրում դատավորների տեղի չի ունեցել, ընդհակառակը 2 դատավորներ, մեկը դիմել է, տեղափոխվել է արտասահման բնակության վայրի, մեկ այլ աշխատանքի դուրս են եկել։ Այսինքն մնացել են նույն դատավորները, որոնք նշանակված են եղել դեռևս առաջին նախագահի օրոք, երկրորդ նախագահի օրոք, երրորդ նախագահի օրոք եւ մենք աշխատում ենք այդ կոնտինգենտի հետ։ Մենք նաեւ հեռախոսով ենք խոսել այս հարցի հետ կապված Տիգին Թովմասյան, ես էլ դա պիտի բարձրացնեմ, որ ձեզ կալանավորներից որևէ մեկը
Чем узум анане барсадзайнел, ете карика дукасек, аселе вор ес чаншел ем, вера книш, чекидем вор датаворнери вера, вор пизи, инчор, айс камайн, ворошуме каясте. Има тесек, инкес, айт вер вакая кочац, дук шат лав гитек. Егрот нахагай жаманак, айно етев наев, егрот нахагай жаманак, тари ере камис, хан ирави анскацрел ем бантум. Им... Ընկերների հետ, չէ, ես արդարացվել եմ 12 տարի անց, և իմ իրանքների խախտումը ճանաչել է ոչ միայն Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատանի քրեական գործերով պալատը, այլ նաև եվրոպական դատանը, նաև մեր մի շարք ընկերների, և ես չեմ պատկերացնում, թե ասենք ինչպես ես կարող եմ ճնշել դատավորների վրա, որպեսզի ապագայում ևս Հայաստանի Հանրապետությունը ունենա Հանիրավի դատապարտված մարդիկ։ Պան Ջանգիրյան, ես լավ եմ հիշում ձեր ազատազրկման տարիները, և նաև ուզում եմ բարձրաձայն եմ, քանի որ դուք մասնավոր մեր, մասնավոր չէ, բայց պաշտոնական զրույցը գաղտնազերծեցիք, ես ուզում եմ ասել, որ այո, պարոն Չարչյանի առողջական վիճակով պայմանավորված, երբ որ ես տեսակցեցի նրան, պարոն Չարչյանը ահազանգեց, որ ձեր ցուցումով է իրականացվում նրա նկատմամբ խոշտանգում, հետապնդում, հետևաբար ես նաև ահազանգը հնչեցրեցի ձեզ, նաև խնդրելով, եթե այդպիսի բանկա ձեռնը պահ մնար։ Այսքան նաև նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 14-ին է։